2018 թվականի ավարտին հաշված օրեր են մնացել, ամանորյա տոնական սեղանները ճոխ ու գեղեցիկ զարդարելու, համեղ ուտեսներ, ճաշատեսակներ պատրաստելու համար մարդիկ օրեր առաջ են նախապատրաստվում, Ախալքալաք քաղաքի շուկային հարագից փողոցների հատվածները, մասնավորապես Նալբանդյան փողոցի հատվածը կրկին վերածվել է տոնական շուկայի, գեղեցիկ ու ճոխ զարդարված սեղանների ճաշատեսակների ցանկը ինչպես հայտնի է բազմազան է, ինչպես են պատրաստվում ախալքալակցիները ամանորին, ինչպիսի ավանդական ճաշատեսակներ են պատրաստելու, այսպիսի հարցադրումով դիմեցինք բնակչությանը։ Պատրաստվիք նոր տարում։ Ամեն ինչով պատրաստում ենք, օրինակ երկու ճան ենք մենք, համարյա $800 բարա եմ ծախսը, լավ պատրաստվինք կտե չէ, ոչ թե լավավերն է, թե մեսով ճաշ, դու անպայմանիշ է, առանց տորմի նոր տարի չի ասնի։ Ինչպես միշտ ամեն տարի մեր ջավախտի ժողովուրդը իր հայկական տրադիցիայով, ով ինչ հնարավորություն ունի, ով ինչ ֆինանս ունի, ձգտում է ամենալավը նոր տարվա ամանորյա սեղանը լավ լինի, ճոխ լինի։ Կերակրատեսակները հայկական տոլման, խոզի բուդը, այո, կարևոր տոնը ինչի, տունը փոքրիկներ կան, փոքրիկները պիտի ուրախանան, մեծերն իրանց հետ, դա մեծ տոն է, ընտանեական տոն է, եւ ընտանիքով հանդերձ հավաքում է սեղանի շուրջը ամեն տարի, ես կարծում եմ դա շատ կարևոր, շատ թանկ ամանորը տոն է, օգտվելով առիթից շնորհավորում եմ մեր ամբողջ հավիճանը, ճավախքին, ճավախքի բնակչությանը, շնորհավոր նոր տարի լինի, ես կցանկանում բոլորը ուրախ առած սեղանների շուրջ հավաքվեն։ Պատրաստվեք նոր տարվա, ձեր ճաշատեսակը կարևոր ի՞նչ ունի։ Սովորական, ինչ եմ ես պատրաստին։ Ինչ ճաշատեսակ կպատրաստեք նոր տարվա սեղանին։ Ամեն ինչը, տոլման։ Պատրաստվեք նոր տարվան։ Ես իմ սովորական։ Ձեր սեղանի գլխավոր ճաշատեսակը ի՞նչ ունի։ Ձեր ճաշատեսակը գիտեք։ Տոլման, խաշլամա։ Ճաշատեսակ կպատրաստեք ձեր սեղանին ընդունելու համար ի՞նչ կսիրեք։ Տոլմա։ Բարդադի տոլման է։ Հա։ Տրասպիցեր դանը ճաշատեսակա ինչ սեղանի։ Սովորական, ինչ որ սաղ է բանը։ Ձեր տոլման ճաշատեսակ ինչ։ Տոլմեն է։ Որ տարվանին ճաշատեսակ կպատրաստեք սեղանին, կարևոր ճաշատեսակ։ Սովորական, ոչ շատ, ոչ քիչ, ինչ որ ավանդական տոլման է, վերնոր նոր ամեն տարվա պատրաստությունը։ Շատ վատ։ Ինչի՞ որ։ Շատ վատ։ Ամեն ինչ թանկ է, ֆինանսը քիչ է։ Ինչ ուտ պատրաստի մարդը։ Իսկ ձեր տոնական սեղանի գլխավոր ճաշատեսակը ի՞նչ է։ Բնական է, սկզբում են խորոված եդև կարխապիշտ տոլման։ Տոլման։ Հա, մեր հայկական դաս ճաշատեսակներից։ Իսկ ձեզ համար նոր տարին կարևոր տոնն է, ինչքանով կարևոր տոնն է։ Կարևոր անկանով է տղակը ուրախանան։ Մենակ այդ կան, ուրիշ բան չի փոխի մեր ցանկին։ Բան ի՞նչ եք պատրաստվիք։ Նորմալն է։ Ձեզ համար ամենակարևոր բլյուդը վերան է սեղանին ինչ ճաշատեսակ։ Սեղանի միսը հատարախ նեղավին դերի կը ուրիշ բան պետք։ Իսկ ճաշատեսակ։ Ճաշատեսակ շատ չեմ ձե։ Այժմ մեզի համար, հայերուս համար ինչ սովորություն կա ճաշատեսակ ունենալ։ Տոլմա, միս, հաբյուկարնցած միս, կատլետ, ինչ կա։ Հələ կանուխ նոր դարուն ինչ պատրաստի ժամանակ։ Հələ չէ։ Իսկ նոր տարվա ճաշատեսակը ի՞նչ ունի ձեր սեղանի վրա, կարևոր ճաշատեսակ։ Կարևորը տոլման է, հայկական տոլման է, գլխավորը, հետո խոզին բուդը, կոճի, ես եմ ամեն մարդ մեծ եմ։ Իսկ ինչ կանով կարևոր տոն է նոր տարին։ Մեզի համար, օրինակ ինձի համար, հասակս կարնեմ, ավելը երեխաների համար է նոր տարին, նոր տարի մեզը, ինք այս թե սովորական անպայման, հա, ընտանիքով թաղ հերավորն ինքուքան, դեղակը հերավորն ինքուքան հավաքվինք ընտանիքով, իսկական ընտանեկան տոն է նոր տարին, ամեն տարի նշենք է, շատ լավ տոն է, բայց դե հասակնից կառնենք, այդիկ լավ չէ։ Ես տունը չեմ մնաք, ինչ համ ուրիշ տեղ։ Հա, իսկ ինչ կընդհանրապես նախանդրեք տոնական սեղանին նոր տարվա լի։ Տոլմա, խաշլամա, ամեն ինչ։ Ամեն նոր տարին ինչ ուզես, որ չենես։ Մեր նոր տարին շատ է, մենք ամեն տարի կանցնենք նույն բանը, ասենք տոլմա գնենք, խինգուար գնենք, շաշտիկ մաշտիկ ամեն տարբեր բաներ գնենք, էլի։ Ամենակարևոր ճաշատեսակը թխվածքը ի՞նչ է։ Ամենակարևորը ասենք, թե ուտելիքի մեջ այդ ճաշատեսակների մեջ տոլման ասենք,
Հա, դիկ մենք տունը ամեն տարի հատուկ նորդայի համար խոզ գբայենք, մեր մեծենք, մորդենք, սա տանից էլի, կանելով բան չագա միսա։ Նորդայի նիշկանով կարևոր տոնը որ ատպես պատրաստիք։ Նորդայուն ամենալա պրազնինք, ամենք մեր թաղափամ վերախոպանիքան դեղումես հագաշխատին, ծադանջումինք է, կարգ պատայգոր անոտի սոված կանցնես որ ե�